Ամենամեծ հրաշքը, երբ որ լույսը բացվում է, դու արթնում ես։ Դրանից ավելի մեծ հրաշք չկա կյանքում։ Դու չգիտես, երբ որ դու պառկում ես քնելու, Տերը քեզ լուսաբաց չի խոստանում։ Երբ որ դու արթնանում ես, քեզ երեկո չի խոստանում Տերը։ Ուրեմն երբ որ դու հասնում ես երեկոյից առավոտ, առավոտ, ուրեմն դա մեծ հրաշք է։ Այսինքն ամեն առավոտ Աստված քեզ համար նոր էջ է բացում, նոր հնարավորություն է տալիս ապրելու գործում։ Սա ամենամեծ հրաշքն է։ Երկրորդ, դու ապրում ես, շնչում ես, սա էլ հրաշք է։ Այսօր այն ճաշը, որից մենք զզվանքով բրդում ենք, ասում ենք չենք ուտում, դա շատերի երազանքն է։ Մեր գործը, որից դժգոհում ենք, որ քիչ ենք վճարվում, շատ ենք աշխատում, միլիոնավոր մարդկանց երազանք է։ Մեր տունը, որտեղ փափուկ բարձ ունենք, քնում ենք, տասնյակ հազարավոր, միլիոնավոր պատենը գտնվող մարդկանց երազանքն է, փափուկ բարձ ունեն։ Քո առողջ մարմինը, քո առողջությունը շատերի երազանքն է։ Ինչքան մարդ այսօր այս պահին, հենց հիմա մենք այստեղ խոսում ենք, ոմանք կրակի տակ են պատերազմի մեջ, ոմանք հիվանդանոցներում կյանքի և մահվան կռիվ են։ Դա իրենց երազանքն է ապրել, բայց մենք երբեմն ասում ենք, այս ինչ կյանք։